Սայաթ Շիրինյանը բերման է ենթարկվել գողության կասկածանքով, ոստիկանություն։ Սայաթ Շիրինյանը հարուցված քրեական գործի շրջանակում գողության կասկածանքով բերման է ենթարկվել ոստիկանության Մարտունու բաժին, այս մասին հայկական ժամանակի հետ զրույցում տեղեկացրեցին ոստիկանությունից։ Շիրինյանը փոխանցվել է նախաքննական մարմնին։ Նշենք, քիչ առաջ նրա փաստաբան Բենիկ Գալստյանը Facebook-յան իր էջում գրել էր, որ դիմակավորված անձինք իր տան բակից բերման են ենթարկել Սայաթ Շիրինյանին, իսկ դրանից հետո գրել, որ իր տեղեկություններով նրան տեղափոխել են ոստիկանության Մարտունու բաժին։ Դրախտի եւ դժողքի դարպասների առջև կանգնած է Սերժը, դեմը Պետրոս Արաքյալն է կանգնած, Սերժին տեսնելիս ասում է Արմեն Դանիելյանի անեկդոտ առակը։ Արմեն Դանիելյանն իր էջում գրել է անեկդոտ առակ. Դրախտի եւ դժողքի դարպասների առաջ կանգնած է Սերժը, Սերժը մահանում է, հոգին սավառնում է երկինք, հայտնվում է դրախտի եւ դժողքի դարպասների առաջ, դեմը Պետրոս Արաքյալն է կանգնած, Սերժին տեսնելիս ասում է. Պարոն Սարգսյան, ձեր դրամաչափի քաղաքական այրերը մեզ մոտ շատ ուշ են հայտնվում, դրա համար մենք ձեզ թույլատրում ենք, որ դուք մեկ օր անցկացնեք դժողքում, մի օր էլ դրախտում եւ ինքներդ կատարեք ընտրություն, թե ուր եք ուզում հայտնվել։ Հետո Արաքյալը Սերժին ճանապարհում է լիֆտի մոտ, որ Սերժին իջեցնում է դժողք, լիֆտի դռները բացվում են եւ Սերժը տեսնում է վառ կանաչ գույնի գոլֆի դաշտ, մի քիչ հեռվում ծովի ափի վրա շքեղ յախտա, ակումբ, ուր դեպի իրեն Սաշիկի գլխավորությամբ վազելով գալիս են իր բոլոր ավազակները։ Գոլֆ են խաղում, այնուհետև գնում են ակումբ, ընթրիքի, սևի կրայով եւ մարներով, ավանդական քյաբաբով եւ մակալանով, եւ ելի լիքը էկզոտիկ ուտեստ եւ ըմպելիքներ։ Իրենց հետ նաեւ ընտրում է Սատանան, ով իրականում շատ հաճելի ագուրադնի եւ սիմպաթիշնի տղա է։ Սերժանից լավ է անցկացնում ժամանակը, որ չի նկատում, որ 24 ժամը լրացավ եւ ինքը պետք է հեռանասակային դե վեր է կենում։ Բոլորը տխրում են, լիֆտի դռները փակվում են, Սերժը բարձրանում է վերև ու հայտնվում է դրախտի դռների մոտ, այնտեղ իրեն դիմավորում է Պետրոս Արաքյալն ու ուղեկցում ներս։ Մյուս 24 ժամը Սերժը անցկացնում է ամպիծամ թրջելով, տավիղ նվագելով եւ գրականություն ընթերցելով, որը շատ զանձրալի եւ երկար է անցնում, սակայն ի վերջո ավարտվում է եւ Սերժը կրկին հայտնվում է դարպասների մոտ։ Պետրոս Արաքյալը իրեն հարցնում է. «Պարոն Սարգսյան, դուք անցկացրեցիք մի օր դժողքում եւ մեկ օր դրախտում, այժմ ժողովրդավարության համաձայն կարող եք իրացնել ձեր ընտրական իրավունքն ու ընտրություն կատարել»,» Սերժը գլուխը քորում է եւ ասում է. «Դե ինչ կարամ ասեմ, դրախտում բնականաբար լավ է, բայց դժողքը ինձ ավելի դուր եկավ»։ Արաքյալը դարձյալ Սերժին ճանապարհում է դեպի լիֆտ, լիֆտն իջնում է ներքև, դռները բացվում է եւ Սերժը տեսնում է չոլ, որը լցված է աղբով, իսկ իր բոլոր ընկերները հավաքում են ու սև տոպրակների մեջ են փաթեթավորում այդ աղբը։ Սատանան մոտենում է Սերժին, գրկում է, Սերժը ասում է. «Կներեք, չեմ հասկանում, երեք այստեղ գոլֆի դաշտ կար, ծով կար, յախտա, ակումբ կար, ուր մենք տղերքի հետ իկրայով, բանանով կայֆավատային կարել, իսկ այժմ ստեղ զիբիլանոց է, իսկ իմ ընկերները նման են ամենավերջին անհաջողակներին»։ Սատանան ժպտում և ասում է. «Հարազատս, երեք մեզ մոտ նախընտրական քարոզարշավեր, իսկ այսօր դու մեզ արդեն քվեարկել ես»։ Մասին, տեսեք, հրաժարականի մտադրության մասին հայտարարությունում նախագահը մի քանի հիմքեր է նշում, ասում է, որ նախագահը սահմանադրությամբ չունի անհրաժեշտ գործիքակազմը ներքաղաքական եւ ընդհանրապես արտաքին քաղաքական զարգացումների վրա ազդելու համար, հետո ասում է, մեջբերեմ պետության գլուխը եւ երբեմն նրա ընտանիքը թիրախավորվում են տարբեր քաղաքական խմբավորումների կողմից։ Իմ անձի հանդեպ այդ մտահոգվածությունը դուրս է գալիս նաև բարոյականության սահմաններից, վերջնական արդյունքում ուղղակիորեն բացասաբար ազդելով առողջության վրա։ Այս հիմքերը ձեր կարծիքով բավարար են հրաժարական տալու համար, ձեր կարծիքն ինչպիսին է։ Գիտեք, ես չեմ կարծում, թե պիտի հենց այդ հարցադրման մեկնաբանեմ նախագահի որոշումը, որտեղ այնուամենայնիվ որոշումը ինքը նախագահն է կայացնում եւ կայացրել, բնականաբար, երբ ես դրա մասին իմացել եմ, իսկ ես դրա մասին իմացել եմ հրապարակայնացումից ընդամենը ժամեր առաջ, մոտավորապես 3.5 ժամ առաջ, ես հանրապետության… Իրենց եք տեղեկացել։ Այո, նա 3 հրապարակումից ժամեր առաջ, 3.5 ժամ առաջ մոտավորապես զանգահարել է ինձ եւ մենք խոսել ենք այդ մասին, ինչ կապ ունի սա ձեր հարցի հետ, որովհետեւ մենք ես հանրապետության նախագահին հարցրել եմ, թե ինքը ինձ հետ քննարկում է հարցը, թե ինքը ինձ տեղեկացնում է, որ ինքը կայացրել է որոշում, այսինքն ես փորձել եմ հասկանալ այդ որոշումը քննարկման ենթակա է, թե քննարկման ենթակա չէ, որից հետո ինքը ասել է, որ ինքը կայացրել է որոշում, եւ ես այս համատեքստում նաեւ
չեմ կարծում, թե ես պիտի ասեմ բավարար, ինչն է բավարար, ինչը բավարար չէ։ Միակ դիտարկումը, որ պիտի ասեմ, այնուամենայնիվ սամադրության հետ կապված հանրապետության նախագահի դիրքորոշումները հայտնի են եղել, հայտնի են, եւ ես կարծեմ նախորդ մեր հարց ու պատասխանի ժամանակ էր, երբ մենք քննարկում էինք սամադրական փոփոխությունների թեման, ես ասացի, որ իմ դիրքորոշումը այդ կապակցությամբ մի փոքր տարբերվում է հանրապետության նախագահի դիրքորոշումից, կամ էականորեն է տարբերվում, բայց նաև ուզում եմ ընդգծել, որ 2018 թվականից հետո, երբ Արմեն Սարգսյանը ընտրվել է հանրապետության նախագահ, հետո ես ընտրվել եմ հանրապետության վարչապետ, այդ ժամանակներից ի վեր սամադրության մեջ որևէ դրույթի փոփոխություն տեղի չի ունեցել, համենայն դեպս նախագահի լիազորությունների մասով, այնտեղ մի փոփոխություն մենք ունեցել ենք սամադրական դատարանի մասով, նկատի ունեմ այս ողջ ընթացքում կանոնների փոփոխություն տեղի չի ունեցել, եւ ես նախկինում եմ այդ թեմայով անդրադարձել եմ հրաժարականների դրդապատճառների մասին, այնտեղ կան որոշակի բացատրություններ, եւ ես կարծում եմ, որ ես ինքս էլ այդ բացատրությունները ընդամենը ընդունում եմ ի գիտություն, եւ պատեհ չեմ համարում, որ ես մեկնաբան եմ, ինչն է բավարար, ինչը բավարար չէ, որովհետեւ յուրաքանչյուր անձ պաշտոնյա, այո, այդ թվում բարձրաստիճան պետական պաշտոնյա ինքն է որոշում ի վերջո այդ կարգի որոշումները ինչ փաստարկների հիման վրա եւ փաստարկների կշռելու մեթոդաբանություն։ Չգիտեմ, հասցրել եք ծանոթանալ թե չէ, բայց հետքերում հետաքրքիր հրապարակում է արել հղում անելով կոռուպցիայի եւ կազմակերպված հանցավորության լուսաբանման նախագծին, ասում է, որ պարզել են իրենց հետաքննությամբ, որ իրականում Արմեն Սարգսյանը Հայաստանի Հանրապետության քաղաքացի չի եղել նախագահի պաշտոնը ստանձնելու ժամանակ, եւ Մեծ Բրիտանիայի քաղաքացի էլ չի եղել, ինչպես նախկինում քննարկվում էր, այլ այս լրագրողների խումբը պարզել է, որ Կարիբյան ծովում նվող Սենթ Քիթս եւ Նևիսի քաղաքացի է եղել Արմեն Սարգսյանը, եւ այսպեսի վերնագիր են դրել, ասում են նախագահի ստերի բուրգը քանդվեց, դրա համար էլ հեռացավ, եւ ասում են, որ Հայաստանի Հանրապետությունից այդ հրաժարականի հայտարարությունը չտարածեց, եւ դժվարել Հայաստանի Հանրապետություն վերադառնա, որովհետեւ հնարավորացում է հրապարակում եղել, ինձ տեղեկացրել են այդ հրապարակման մասին, ես չեմ հասցրել մանրամասն ծանոթանամ, եթե նույնիսկ ծանոթանամ էլ, ես կարող